իմ երեխեն գնացել է, ես գիտեմ ինչի համար է գնացել։ Իսկ այսօր ես չգիտեմ, այնքան ինչուներ ունենք, այ մեր մայրերը էստեղ վկա, բոլորն էլ նույն բանն են ուզում քեզանից իմանան։ Դուրս արի ու պատասխան դու։ Ես կարծում եմ դու հիմա պիտի արդեն էստեղ լինեի։ Այս ծնողները քեզ ինչ պիտի անեն։